Բայց ու՞մ է ցավակենք մեր հասկն ու տուրքը։ Ինչո՞վ հարստանանք, ինչո՞վ զարթանանք մեր կանանց ու աղջիկներին, ճիշտ է։ Ամեն մեկի զարթարանքը մի ողջ գնդի ռոճիկ է։ Ամեն մեկին իր պարանով խեղդի տեր գահերեց։ Մենք լավ գիտենք, Մխիթար, երկիրը միայն մշտական զորքով է կանգուն։ Եվ մեծաթիվ, կանոնավոր։ Հերիք է պարծենակ մարաղայով, հերիք է։ Ոսմանլուն ուժեղը շատ է ուժեղ։ Եթե նրանք գրավեն Սյունիքն ու Արցախը, տապանակար կդնեն հայոց աշխարի վրա։ Որ զորքն ավելացնենք, Օսմանլուն ավելի կկատաղի։ Բա ինչ անենք, ծնկի գանք։ Ահա, այսպես վզներս դնենք լծի տակ։ Բանակցելու մեջը մեր փրկությունը, հարկավոր է Օսմանների որոշման սիչել։ Սիչել։ Էդ ինչ ես զիջելու պղին զարդին, ինչ, հողըդ, սարերը թե մեր ազատությունը։ Մեր լրտեսը հետնեց։ Որ չոպրլո պաշան գալիս է մեզ վրա։ Այդքան մեծ զորք զինելու համար փող է հարկավոր, տեր Մխիթար, մեծ միջոցներ, որտեղից ճարենք, փող չկա։ Կա։ Մեզ համար չկա ավելի թանկագին զարդարանք, քան մեր երկրի ազատությունը։ Ես իմ զարդերն եմ դնում հայոց ժողովի սպասին։ Ես էլ։ Վաղը մենք կանայքս կմեկնենք գավառները և նոր զոհաբերություններ կհավաքենք, միայն թե երկիրը պահպանում է նա։